Դիանա Գրիգորյանի վերջին զանգ սերիալում հակասական հույզերով ու լարվածությամբ լի նոր շրջափուլ է սկսվում բոլորի համար։ Հենրին, իմանալով Սոսի ձերբակալության մասին, իսկույն զանգահարում է Անգելինային, պարզելու, արդյոք նա վախեցել է տեղի ունեցածից, արդյոք կարիք ունի աջակցության, բայց Անգելինայի պատասխանը սառը և անսպասելի է։ Նա ասում է, որ իր կյանքի միակ վտանգավոր մարդը ոչ թե Սոսն է, այլ հենց Միքայելը։ Այս խոսքերը դանակի պես խրվում են Հենրիի սրտում, չնայած որ Հենրին վաղուց է հասկացել հոր սխալներն ու դրանց հետևանքները, բայց ամեն անգամ, երբ Անգելինան հիշեցնում է իր հորը որպես չարիքի հիմք, նա նորից հայտնվում է երկու քարի արանքում, փորձելով պաշտպանել և Անգելինային, և Միքայելին։ Հենրին լռությամբ հրաժեշտ է տալիս ու անջատում հեռախոսը, թողնելով մի չլուծված, ցավով լի լռություն երկու սրտերի միջև։ Իսկ այս լռությունը երկար չի տևում։ Աննան գնում է Բագրատի տուն, տարիների բարկությունը, հիասթափությունն ու ցավը նրա երեսին շպրտելու։ Նա հարցնում է, ինչու է ամբողջ կյանքում ատել իրեն, երբ կարող էր գոնե մեկ անգամ սիրել, հայրություն անել։ Բայց ավելի ծանր խոսքեր են հաջորդում։ Աննան նրան մեղադրում է այն բանում, որ նա վաճառել է իր դստերը։ Լռության դիմաց փող։ Միքայելից ստացած գումարի դիմաց Բագրատը պարզապես լռել է Անգելինայի գոյության մասին։ Անակնկալ կերպով Բագրատը չի փորձում փրկվել, արդարանալ, նա ընդունում է ամեն բան։ Հիմա, երբ արդեն ամեն ինչ ջրի երես է դուրս եկել, նա ասում է, որ զղջում է այն ամենի համար, ինչ արել է իր դստերը։ Այս խոսակցությանն ականատես է լինում նաև Լիլիթը։ Նա, ով ամբողջ ընթացքում միշտ համարել է, թե ինքը հայրիկի սրտի ուզած դուստրն է, զարմանում է, շոկի մեջ է, որ Բագրատը պաշտպանում է Աննային։ Բագրատը կարծես վերջին ուժերը հավաքելով Լիլիթին խնդրում է գոնե մեկ անգամ իրեն թույլ տալ Աննային օգտակար լինել։ Բայց Լիլիթը հոգեպես արդեն ամբողջովին փլուզված է։ Նա սկսում է բղավել, հիստերիայի նոպա է ունենում ու հարձակվում հոր վրա, հրում է նրան ու գցում գետնին։ Ցավալիորեն Բագրատը գլխով հարվածում է աստիճանների ծայրին ու տեղում մահանում։ Սա դառնում է վճռական պահ։ Բագրատը երկար տարիների իր մեղքերով ու լռությամբ հեռանում է կյանքի հենց այն պահին, երբ ուզում էր գոնե մեկ բան ուղղել։ Իսկ Լիլիթը խախտված նյարդային համակարգով ու խառնված իրականության զգացողությամբ տեղափոխվում է հոգեբուժարան։ Նրա ճանապարհն այս սերիալում այսուհետ անցնելու է պատերի ներսով, այնտեղ, որտեղ ոչ մի սուտ հնարավոր չէ թաքցնել։ Բայց ամենածանր ու ստոր շրջադարձը դեռ առջևում է։ Միքայելը կրկին սկսում է գործել։ Իմանալով, որ Սոսը ձերբակալված է ու խոցելի վիճակում, նա որոշում է դա օգտագործել իր շահ սեփական նպատակների։ Միքայելը տեսնում է Աննային ու ասում, եթե Անգելինան չհաշտվի Հենրիի հետ, ինքը պատրաստ է ոստիկանությանը տրամադրել այն տեսանյութը, որտեղ Սոսը մարդ է սպանում։ Ի դեպ, այդ տեսանյութը Միքայելին ժամանակին փոխանցել էր Լիլիթը։ Այսինքն, իրական սպառնալիք։ Աննան սարսափած է։ Նա ոչ միայն տեսնում է Սոսի հանցանքի դաժան պատկերները, այլև վերապրում նոր ցավ, հասկանալով, որ այս ամենը Միքայելը ծրագիր է դարձրել։ Մի ծրագիր, որտեղ Աննային դարձրել են խաղալիք, մանիպուլյացիայի գործիք։ Հիմա ամեն բան կախված է Աննայի որոշումից։ Նա ստիպված է ընտրել, հետևել Միքայելի խաղին ու ստիպել դստերը հաշտվել Հենրիի հետ, թե արհամարել շանտաժը ու վստահել արդարությանը, բայց մի բան հստակ է. Միքայելը վերադարձել է իր սառնասիրտ ու հաշվարկող դեմքով, և այս անգամ նրա թիրախը ոչ միայն Սոսն է, այլ նաև Աննան։ Հարցը մեկն է. արդյոք Աննան կընկնի Միքայելի ծուղակը, թե վերջապես ընտրելու է իր ուղին առանց վախի ու ճնշման։ Գրեք մեկնաբանություն։